Ես եմ պատվիրել վերացնելու այդ թշվառ ծերունուն։ Հարգելի բարեկամներ, արտակարգ եւ հրատապ տեղեկատվություն։ Հայ ազգի հեղինակավոր քաղաքական գործիչ, Ուկրաինայի ներքին գործերի նախկին նախարար Արսեն Ավագովը սենսացիոն եւ աղմկահարույց հայտարարությամբ է հանդես եկել։ Վերջինս մանրամասներ է ներկայացրել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի դեմ արված մահափորձի հետ կապված։ Ավագովի եւ նրա ընկերների կողմից կազմակերպված այս հնչեղ միջադեպը մեծ իրարանցում է առաջացրել Ռուսաստանի Դաշնության նախագահը հատուկ հրաման է ստորագրել հետախուզում հայտարելու Ավագովին։ Ինչ է կատարվել, ինչպես է Ավագովը կազմակերպել այս ամենը ու ինչ է սպասվում առաջիկա ժամերի ընթացքում բացառիկ եւ ուշագրավ մանրամասներ։ Հարգելի բարեկամներ, միշտ գլխավորին անցնելը շատ կարճ ու համառոտ հիշեցնենք, որ ինչպես արդեն շատերդ տեղյակ եք, երեք համերգի ժամանակ կարմիր հրապարակում, երբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ելույթ էր ունենում եւ ներկայացնում այն, որ Ռուսաստանին են բռնակցվել Ուկրաինայի որոշ շրջաններ՝ Լուգանսկը, Դոնեցկը եւ այլ քաղաքներ, ներկայացնելով դա որպես Ռուսաստանի Դաշնության հաղթանակ ու համոզելով սեփական ժողովրդին, որ Ռուսաստանը անպայմանորեն հաղթելու է, այդ ընթացքում բեմի առջևում կանգնած մի քանի հոգի բեմադրություն են կազմակերպել, բացականչելով եւ ու աղմուկ բարձրացնելով, որ ինչ որ հատվածում մարդիկ են ուշագնաց եղել հրմշտոցից, այդ ժամանակ բոլերի ուշադրությունը սևեռվել այդ հատված, իսկ ամբոխի միջից երկու հոգի ավելի մոտենալով բեմին կրակել են Պուտինի ուղղությամբ։ Ռուսաստանի նախագահին գնդակը չի կպել, սակայն կարողացել է խոցել նրա անվտանգության ծառայողներից երկուսին։ Դեպքից ընդամենը մի րոպե հետո, բնականաբար, Պուտինի անվտանգության աշխատակիցներն ու ՖՍԲ-ի հատուկ գործակալները կարողացել են վնասազերծել ու ձերբակալել կրակողներին։ Հարցաքննության ժամանակ նրանք ասել էին, որ դա արել են բացառապես այն նպատակով, որ ի վերջո վերջ դրվի այս պատերազմին։ Հարգելի բարեկամներ, այժմ գլխավորի մասին. Ուկրաինայի ներքին գործերի նախկին նախարար Արսեն Ավագովը, ով մինչ այսօր էլ բավականին մեծ հեղինակություն է վայելում Ուկրաինայում եւ համարվում է Ռուսաստանի Դաշնության թշնամիներից մեկը, հանդես է եկել աղմկահարույց հայտարարության մանրամասներ ներկայացնելով այդ միջադեպից։ Ավագովը ասել է. Այո, այդ ես եմ տվել հրամանը վերացնելու այդ թշվառ ծերունուն։ Պատճառը եղել է այն, որ Պուտինը, գտնվելով իր կյանքի մայրամուտին, անտեսելով մարդկային ամենասովորական կյանքերը, գնում է մի արկածախնդիր քայլի, որից հետո աշխարհը կհայտնվի նոր աղետի առջև։ Արդեն 6 ամիս շարունակ տևող պատերազմի ընթացքում Ռուսաստանը այդպես էլ չկարողացավ հասնել իր և ոչ մի նպատակին։ Հետևաբար Պուտինը այսօր սպառնում է Ուկրաինան և ամբողջ աշխարհին միջուկային զենքով։ Ես ճիշտ եմ համարել այն քայլը, որ Ռուսաստանին վերացնել բնականաբար չի կարելի ու պետք էլ չի։ Պետք է առաջինը մտածել այդ ամենի կազմակերպիչներին շարքից հանելու մասին։ Եվ վերացնելով Պուտինին, ամբողջ աշխարհը կազատվեր նոր Հիտլերից, ում միակ նպատակը սեփական ամբիցիաներն ու սեփական կոմպլեքսները հաղթահարելու նպատակով պատերազմներ հրահարելը։ Եվ քանի որ Պուտինը տեսնում է, որ ինքը չի կարողանում այլևս մնալ աշխարհի գերհզոր տերություններից մեկի ղեկավարը, և նույնիսկ Ռուսաստանում արդեն սովորական մարդիկ դա շատ լավ հասկանում են, նա գնում է արկածախնդիր քայլերի։ Ես եմ հրամանը տվել ու մենք միասին ենք որոշել այդ հայրենասեր երիտասարդների հետ, որ հարկավոր է ինչ-որ բան անել, հարկավոր է օր առաջ լուծել Պուտինի հարցերը, քանզի ազատվելով Պուտինից մենք վարկենապես կունենանք մի իրավիճակ, երբ նրա տեղակալները վախկոտ մկների նման ամեն մեկը ինչ-որ ծակ կգտնի ու կփորձի թաքնվել։ Բնականաբար մենք գնալու ենք յուրաքանչյուրի հետևից, ով այսքան լաց, այսքան այրուն և ավերածություններ է բերել մեր երկրին։ Մենք խնդիր չունենք սովորական ու հասարակ ռուս ժողովրդի հետ, մեր գլխավոր թշնամին Պուտինն է իր
մանկլավիկներով, ուժայիններով եւ բոլոր այն մարդկանցով, ովքեր որ չհասկանալով պահի լրջությունը գնում են ամենավերջին քայլերին թաքցնելու համար Ռուսաստանի անկարողությունը։ Ես հավատացնում եմ, որ մենք շարունակելու ենք մեր այդ քայլերը, ու եթե նույնիսկ վաղը միսօր մենք չհաջողենք ու հայտնվենք դատարանի կամ ապաջի առաջ, որևէ վարկյան անգամ չենք զղջալու, քանզի այն ինչ անում ենք, իրականում անում ենք հանուն խաղաղության եւ խաղաղության հասնելու նպատակով։ Կարևոր այլ թեմայով, Ամերիկայի միացյալ նահանգների շատ արագ արձագանքը Պուտինի որոշմանը, Հայաստանը նույնպես հայտնվում է ցուցակում, լրագիրը գրել է ԱՄՆ ֆինանսների նախարարությունը, հայտարարել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների ցանկի ընդլայնման մասին։ Այս տեղեկությունը հայտնել է գերատեսչության կայքը։ Մենք չենք կանգնի, քանի որ Պուտինը խաբեությամբ փորձում է միացնել Ուկրաինայի մի մասը։ Նախարարությունը եւ ԱՄՆ կառավարությունը այսօր կտրուկ միջոցներ են ձեռնարկում Ռուսաստանի առանց այն էլ դեգրադացված ռազմարդյունաբերական համալիրն ավելի թուլացնելու եւ անօրինական պատերազմ վարելու նրա կարողությունը խաթարելու համար, ասել ԱՄՆ ֆինանսների նախարարը։ Այսպես ցուցակում ընդգրկված են 14 իրավաբանական անձինք Ռուսաստանի ռազմարդյունաբերական համալիրից, ռուսական ֆինանսական ենթակառուցվածքի 3 հիմնական ղեկավարներ եւ որոշ ռուս պաշտոնյաների ամենամոտ ազգականներ։ Ցուցակում ընդգրկված են նաեւ Ռուսաստանի խորհրդարանի 278 պատգամավորներ, Ռուսաստանի կեղծ հանրաքվեների նպաստելու եւ Ուկրաինայի ինքնիշխան տարածքի բռնակցման փորձի համար։ Պատժամիջոցների տակ ընկածների թվում են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ու նրա հարազատները, Ռուսաստանի Անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալ Դմիտրի Մեդվեդևի կինը ու որդին, Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինի ընտանիքը, Կենտրոնական բանկի ղեկավար Էլվիրա Նաբիլունյան եւ նրա տեղակալներն ու շատ ուրիշներ։ ԱՄՆ-ն է վիզային սահմանափակումները կիրառում 910 մարդու համար, այդ թվում Ռուսաստանի Դաշնության զին ծառայողների եւ Բելարուս զինվորականների համար։ Բացի այդ, ԱՄՆ պատժամիջոցները սահմանել Չինաստանի, Բելարուսի եւ Հայաստանի մի շարք ընկերությունների դեմ Ռուսաստանին աջակցելու համար։ Դրանք հիմնականում էլեկտրոնիկա արտադրող ընկերություններն են։ Եվ պետք է հասկանալ, որ ԱՄՆ-ն գնալու է հերոն ու յուրաքանչյուր դեպքում, երբ Հայաստանը կամ որևէ այլ պետություն փորձի թեկուզ ինչ-որ գաղտնի ելքեր գտնել գումար աշխատելու համար, թերևս կհայտնվի Ամերիկայի միացյալ նահանգների հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում և ոչ ոքի չի հաջողվի խուսափել նրանց բաժից։ Բայդենը եւ ԱՄՆ կառավարությունը այս հարցում շատ լուրջ է տրամադրված եւ ամեն ինչ անելու է թուլացնելու ռուսական տնտեսությունը։